Յուրի Օգանեսյան, ականավոր գիտնական, ֆիզիկոս, ակադեմիկոս, Դուբնայի միջուկային հետազոտությունների միջազգային ինստիտուտի միջուկային ռեակտորների լաբորատորիայի գիտական ղեկավար։ Մենդելեևի Աղյուսակի 5 նոր քիմիական տարրերի բացահայտման համահեղինակ։ Օգանեսյանի պատվին պարբերական համակարգի թիվ 118-րդ տարրը կոչվել է Օգանեսոն։ Յուրի Սովակյուշ, գիտեմ, որ ծնվել եք Ռոստովում։ Ձեր նախնիները հենց բնիկ ռոստովցի էին եղել, այսինքն Նախիջևանից եկածներ։ Ոչ, իմ հայրիկս Իգրիսի էր, գիտանք տեղով հոգոչնի երիտասպինք թանյությից, հետո Հայաստան համասարան ավարտեց ասարին 124-ին։ Հայրիկը գիտնական էր։ Ոչ, ինքը ինժեներ, կապսուտը մրաշատում։ Երևան իրեն ուղարկեցին Ռոստովից այդ կաուչուկի գործարանը ոտքի կանգնեցնելու։ Որ ես երկու տարեկան հասակում էի, նա նամակ ստացավ Հայաստանից, որտեղ կառուցելու է մեծ գործարան, կաուչուկի գործարանը։ Եվ Հայաստանի պետությունը դիմել էր Ռոստովի կաուչուկին, եթե կարել է ուղարկել Ծոլոգ Հովհաննիսյանին Հայաստան մի տարով։ 2-3 տարի հետո պատերազմ սկսվեց։ Այնպես որ ես դպրոց ավարտեցի Երևանում, Դյերժինսկի անվան դպրոցը, դպրոցը տրեկա Մոսկվա։ Երբ դեռ դպրոցում էիք, դուք ձեզ ինչ էիք պատկերացնում, ինչ էիք ուզում դառնալ։ Ես ուզում էի դառնալ նկարիչ և գնում էի պես նկարշական դպրոց կար Պիոներ պալատում, ցուցահանդեսներում իմ նկարները համահայաստանի երկրորդ տեղն էր։ Ես ուզում էի տեղափոխվել նկարչական դպրոց, բայց հայրս ասեց ոչ։ Ինձ վրա շատ ազդեց, ճիշտ ասած, ինքան շատ, որ ես իմ բոլոր նկարները վառեցի։ Հետո բոլորս որոշեցինք 10-րդ դասարանից հետո, որ գրմենք Մոսկվա ուսում առնելու, ես էլ դեր ընկած։ Ուղղությունը ֆիզիկայի դուք ընտրեցիք դեռևս համալսարանում, թե ավելի ուշ կողմնորոշվեցիք։ Չէ, ավելի ուշ։ Բոլոր խոշոր ֆիզիկոսները մեզ տաս են տալիս կարդում։ Փոքր խումբ էր բավականին, 16 ուղի։ Չեմ ան, բայց ես ֆիզիկայի համը չզգացի ես այդ ինստիտուտում, ես միշտ ուզում էի դուրս գայի և գնայի։ Իսկ ազատ ժամանակ փորձում էիք ստեղծագործել, նկարել։ Ազատ ժամանակ չունեինք դժբախտաբար, որովհետև մեր ուսումը սկսվում էր ժամը 8-ին և վերջանում էր ժամը 10:30-ին։ Երբ Դուբնայի ինստիտուտ տեղափոխվեցիք։ Ես իմ դիպլոմը այստեղ էի անում։ Մի ժամանակ տեղափոխվեցին Քուրչատու ինստիտուտը, ատոմային էներգիայի։ Մի տարի ընդեղ աշխատեց, Սիպանգա Ֆլորովի մոտ, այն խումբը, որը որ տեղափոխվում էր Դուբնայ, ուզացա հետ տարա։ Յուրի Սովակյուշ, երբ դպրոցական էի, դասարանում մեր կախված էր Մենդելեևի Աղյուսակը, և այդ դատարկ տեղերը, որ նայում էի, դասատուից ասում էինք, բայց էս ինչ ա, կարող եք բացատրել, ինչի ա դատարկ։ Եվ ինքը մեզ ասում էր, կլինի, կգա մի օր, էստեղ նոր անուններ կտեսնեք։ Երբ դուք էիք դպրոցական, ես դրա մասին չէի մտածում, այդ կարող եմ ես 100%-ով ասել, ես բաներ մասին չէի մտածում։ Ինչպես է կակ դրան, այդ դուք հետո հասկանում էիք, որ կա, չէ, այդ էլեմենտը, պարզապես ինչ-որ մեկը պետք է գա ու և դրան հայտնաբերի։ Այստեղ պետք արդեր ռուսերեն խոսենք, հա՞։ Խնդրեմ, խնդրեմ։ Դա գլխավոր հարցն է, որտեղ է ավարտվում նյութական աշխարհը։ Այն ունի ավարտ։ Ամեն ինչ է ավարտ ունի, ու նյութական աշխարհը նույնպես, բայց որտեղ է այն ավարտվում, ու ամենակարևորը ինչու է այն ավարտվում, ոչ ոք չգիտի։ Երբ բացահայտվեց ատոմների տրոհման տեսությունը, գիտությունը հանգեց եզրակացության, որ քիմիական տարրերի թիվը սահմանափակ է, ու այն չի կարող լինել ավելին, քան 100-ը։ Իսկ հիմա քանիսն են հայտնի? 118-ը։ Գիտությունը բացահայտեց նոր բաներ, պարզվեց, որ միջուկը իր հերթին կառուցված ունի։
Իսկ հետո կպարզվի, որ կառուցվածքը ևս կառուցվածք ունի։ Եթե համաձայնում ենք, որ կա կառուցվածք, ուրեմն իրավունք չունենք պնդելու, որ քիմիական տարրերի թիվը սահմանափակ է։ Անցած դարի 60-70-ական թվականներին գիտնականները ապացուցեցին, որ բոլորիս քաջ ծանոթ տարրերը միավորող մայրցամաքից բացի, անկայունության օվկիանոսում պետք է լինեն նաև փոքրիկ կայուն կղզիներ, ու ֆիզիկոսները սկսեցին փնտրել այդ կղզիները, փնտրում էին բոլորը, մենք այդ կղզիները գտանք։ Ռուսաստանի ու Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիաների իսկական անդամ Յուրի Օգանեսյանը մասնագիտանում է բարդ միջուկների փոխազդեցության հետազոտությունների գործում։ Նա է բացահայտել ֆիզիկայի խոշոր միջուկների սառը միավորման տեսությունը։ Նա գիտությունում նոր բնագավառ է հիմնադրել, այն կոչվում է գերծանր տարրերի կայունություն։ Ակադեմիկոս Ֆլորովի հետ միասին մեր հայրենակիցը ստեղծել է գիտական նորուղության, ծանր իոնների ֆիզիկայի գիտական հիմքը։ Օգանեսյանը 3 գիտական բացահայտման, 11 գյուտերի, ավելի քան 250 գիտական աշխատությունների հեղինակ է, մի շարք հեղինակավոր գիտական ամսագրերի խմբագրական կոլեգիաների անդամ։ Քիմիական տարրերի պարբերական համակարգի 5 նոր տարրերի բացահայտման ակունքների մոտ է կանգնած եղել։ Դրանցից վերջինը 118-րդը ամերիկացի գործընկերների առաջարկով իր պատվին պաշտոնապես կոչվել է Օգանեսսոն։ 2010 թվականին Յուրի Օգանեսյանի անունը դասվել է Ռուսաստանի 100 ամենահեղինակավոր անձանց ցանկին։ 2002 թվականից մինչ օրս բազմիցս Նոբելյան մրցանակի է առաջադրվել։ Յուրի Ցոլակովիչ, ձեր բացահայտման նշանակությունը ոչ միայն ֆունդամենտալ է, այլ նաև կիրառական նշանակություն ունի։ Ես ձեզ խորհուրդ կտամ, երբ խոսում եք կիրառական նշանակության մասին, երբեք մի կարծեք, որ այսօր արված գիտական բացահայտումը վաղը պետք է արդյունաբերությունում օգտագործվի ու մարդկությանը օգուտ բերի։ Այդպես չի լինում, բայց ինչն է հետաքրքիր։ Սովորաբար, երբ գիտնականը նպատակաուղված շարժվում է դեպի իր նշանակետը, ճանապարհին նա բացահայտում է բաներ, որոնք իսկապես կարող են կիրառական նշանակություն ունենալ, բայց նպատակը դա չի լինում։ Եթե ես մտածեմ նպատակիս կիրառական նշանակության մասին, դա ինձ կխանգարի։ Ձկնորսական նավի պես է, երբ ձկնորսը կոնկրետ ձկան որսի է դուրս գալիս, նրա ցանցում հայտնվում են հարյուրավոր այլ ձկներ, որոնք նույնպես ուտելու ենթակա են, ու որոնց գուցե հնարավոր է ավելի թանկ վաճառել, բայց նա իրավունք չունի դեռ չորսած իր փնտրած ձուկը ծովից տուն վերադառնալ։ Իսկ ինչ տեսակի ձկներ են հայտնվել ձեր դրած ցանցում։ Դե, օրինակ, գիտական մշակումների ընթացքում մեզ հաջողվեց ստեղծել բոլորովին նոր մի նյութ։ Այդ նյութի 1 քառակուսի սանտիմետրի մեջ հատուկ ճառագայթների փնջով հնարավոր է մինչև 1 միլիոն շատ մանր անցքեր բացել, ու այդ անցքերը թափանցելի կլինեն որոշ տարրերի համար միայն, իսկ մյուս տարրերի համար ոչ։ Յուրահատուկ մի մաղ է, դա կիրառելի է բժշկության մեջ։ Հայտնի է, որ բակտերիաները ունեն որոշակի չափեր, այսինքն մեր այդ ստեղծած մաղով հնարավոր է առանձնացնել մի տեսակի բակտերիաները մեկ այլ տեսակի բակտերիաներից, օգտակարը թողնել, վնասակարը վերացնել, դա կարող է բեկումնային դեր խաղալ բժշկության մեջ։ Այդ նյութը արդեն օգտագործվում է։ Մենք արդեն սկսել ենք այդ ցանցի արտադրությունը, հատուկ արագացուցիչ ենք ստեղծել, որը հենց դրանով է զբաղվում։ Այդ ցանցը արդեն շատ արդյունավետ օգտագործվում է բժշկության մեջ արյան զտման համար։ Կարող եմ վստահորեն ասել, որ մեր բացահայտումը հազարավոր մարդկանց կյանք է փրկելու։ Սա օրինակներից միայն մեկն է։ Այդ բացահայտումը մենք արեցինք պատահաբար, գերծանր տարրերի բնորոշումները հետազոտելիս։ Երբ ես նայում եմ Մենդելեևի աղյուսակին, ինձ որոշ բան հասկանալի է։ Ես օրինակ տեսնում եմ գրված է ֆերում, գիտեմ երկաթը ինչ է, գիտեմ ինչ տեսք ունի, ինչ տեսք ունի ձեր բացահայտած Օգանեսսոն տարրը, այն հնարավոր է ձեռք տալ, շոշափել։ Դա 5 ատոմ է, տեսնել ու շոշափել Օգանեսսոնը չեք կարողանա։ Բանն այն է, որ այն ընդամենը 1 միլիվարկյանի կյանք ունի, 1 միլիվարկյանը սովորական կյանքում կարող է շատ կարճ ժամանակ թվալ, բայց միջուկային մասշտաբով դա ահռելի ժամանակահատված է։ Այդպիսի միլիվարկյաններից է բաղկացած ողջ կյանքը, ինչպես ատոմներից է բաղկացած ողջ նյութը, եւ այդ նյութական կյանքում պարզվում է կատար, որը միշտ գոյություն է ունեցել, բայց մենք այն չենք ճանաչել։
Յուրի Ցոլակովիչ, գիտությունը մրցակցային ասպարեզ է։ Բավական չէ ինչ որ բան բացահայտել։ Անհրաժեշտ է նաև կարողանալ ապացուցել, որ հենց դու ես այն բացահայտել։ Իսկ հաշվի առնելով գիտությունների բնագավառում պայմանական ասած արևմուտքի ու արևելքի միջև հակամարտությունը, կարծում եմ դա ապացուցելու համար մեծագույն ջանքեր են պահանջվում։ Այո, իհարկե, բայց ճշգրիտ գիտություններում ի տարբերություն հումանիտար գիտությունների ձեր ասածը բարեբախտաբար այդքան սուր չէ։ Մեր դեպքում, եթե մի բան առկա է, ուրեմն դու դա կարող ես ցույց տալ։ Իմացողը կհասկանա, հասկացողը չի վիճի։ Ուզի թե չուզի, պետք է ճանաչի։ Դա է պատճառը, որ արևմուտքի բոլոր խոշորագույն լաբորատորիաները հաստատեցին մեր բացահայտման բացառիկությունը։ 8 տարբեր փորձարկումներ արվեցին, և 8-ն էլ հաստատեցին, որ մեր հայտնաբերածը նոր քիմիական տարր է։ Այսինքն ոչ ոք նույնիսկ չէր էլ փորձել կասկածի տակ դնել։ Ինչպես թե չէին փորձել։ Իհարկե փորձել էին։ Ամեն ինչ անում էին, որ կարողանան հիմնավորել մեր դեմ տարվող արշավը։ Շատ թանկարժեք հետազոտություններ են իրականացել, հույս ունենալով, որ կկարողանան հայտնաբերել մի բան, որը հնարավորություն կտա հերքել մեր բացահայտումը։ Բայց բոլոր հետազոտությունները հաստատեցին մեր ասածը։ Վիճել փաստերի հետ ոչ ոք չհամարձակվեց։ Գիտեմ, որ բազմիցս խոսք է եղել ձեզ Նոբելյան մրցանակի առաջադրելու մասին։ Ամեն տարի էլ առաջադրում են։ Իսկ որն է պատճառը, որ չեն հաստատում։ Դե երևի ուրիշ ավելի կարևոր գիտական բացահայտումներ կան։ Ձեզ անձամբ են առաջադրել, թե խմբով։ Տարբեր է եղել։ Եվ անձամբ ինձ են առաջադրել, և որպես գիտական խմբի ղեկավարի, այնտեղ գիտեք կարգը ինչպես է։ Նոբելյան կոմիտեն 2000 նամակ է ուղարկում աշխարհում ամենահեղինակավոր գիտնականներին։ Առաջարկում է, որ իրենց եզրակացությունը հայտնեն այս կամ այն տեխնատոյի մասին, և նրանք որոշում են։ Իսկ այստեղ ինչ-որ սուբյեկտիվ գործոններ չեն կարող դեր խաղալ, գուցե լինեն ինչ-որ ուժեր, որոնց շահերից չի բխում կոնկրետ անձի առաջադրվելը, կամ խնդիրներ կան այդ անձի պետության հետ, կարող են ձեզ խանգարել այն պատճառով, որ դուք Ռուսաստանը ներկայացնող հայ եք։ Չգիտեմ, չեմ կարծում։ Դե օրինակ, երբ Նոբելյան մրցանակի էր ներկայացվել ամերիկահայ Ռայմոն Դամադյանը, սուբյեկտիվ գործոնները ակնհայտ էին։ Կային ուժեր, որոնք նպատակաուղված նրա դեմ էին աշխատում, այդ թվում նաև թուրքական լոբբին։ Ես չեմ կարող խոսել այլ բնագավառներում մրցանակների մասին։ Գուցե խաղաղության բնագավառում մրցանակաբաշխությունը իսկապես քաղաքականացված է, ու շատ կարևոր է, թե թեկնածուն որ պետությունն է ներկայացնում։ Բայց մեր ասպարեզում դրա հավանականությունը ավելի քիչ է։ Նոբելյան կոմիտեում իմ հանդեպ վերաբերմունքը շատ նորմալ է։ Իրենք ինձ հրավիրել են, ես իրենց մոտ դասախոսություններ եմ կարդացել, հետո մեծ ընդունելություն եղավ։ Չեմ կարծում, որ իմ դեմ հատուկ աշխատում են։ Չէ՞ որ Նոբելյան կոմիտեի շահերից է բխում, որ իսկապես ամենաարժանավորները մրցանակի արժանանան։ Համբավի հարց է, պարզապես նկատի ունենանք, որ ֆիզիկան շատ լայն գիտություն է, մարդկության համար կարևորագույն այլ բացահայտումներ էլ են արվել այս տարիներին, որոնք մեր առածից պակաս կարևոր չեն։ Յուրի Ցոլակովիչ, ու մեր պատկանում 118-րդ տարը ձեր անունով կոչելու նախաձեռնությունը։ Ամերիկացի մեր գործընկերներն էին առաջարկել։ Առաջարկը հանձնաժողովը բաց գիտական քննարկման էր դրել, որը տևեց 5 ամիս։ Բացասական կարծիքներ չեղան։ Երբ վճռում էին 105-րդ տարի ճակատագիրը, այն կոչվեց Դուբնի, Դուբնա քաղաքի անունով, բայց այն ևս ձեր ղեկավարած խումբն է բացահայտել։ Ինչու ոչ թե 105-րդը Օգանեսոն կոչվեց, այլ հենց 118-րդը։ Կան կանոններ, տարերի մի մասի անվանումը արտացոլում է դրանց կարևորագույն բնորոշումը, մյուս մասը մոլորակների անուններ է գրում, կան տարեր, որոնց անունը արտացոլում է վայրը, որտեղ դրանք հայտնաբերվել են, մյուս տարբերակը, երբ անվանակոչում են մեծ գիտնականների անունով։ Պատմության մեջ ընդամենը 2 դեպք է եղել, երբ տարը անվանակոչվել է այն հայտնաբերողի անունով։ Իսկ ինչու տարը անվանեցին Օգանեսոն, այլ ոչ թե Օգանեսյան։ Լավ հարց է, գիտեք, այն շատ տեղին է, կամի չգրված կանոն, որը թելադրում է տարերի անվան վերջավորությունը։ Եթե նայեք Աղյուսակի վերջին շարքը, կնկատեք, որ դրանում եղած բոլոր տարերի անունները օն վերջավորությունը ունեն։ Նեոն,
Argon, Xenon, Radon, այսինքն 118-րդ տարն էլ պետք է անվերջավորություն ունենար։ Ես իհարկե կգերադասեի, որ իմ անունը կրող տարը իմ հայկական ծագման մասին վկայող յան վերջավորությունը ունենար։ Բայց ես այդ հարցում վերջին խոսքի իրավունքը չեմ ունեցել։ Գիտեք ինչն է հետաքրքիրը։ Շատ հնարավոր է, որ կա մի օր, երբ մենք կկարողանանք ապացուցել, որ գերծանր տարրերը չեն ենթարկվում Մենդելեևի պարբերական աղյուսակի կանոններին։ Դա կնշանակի, որ օգանեսոնը չպետք է լինի նեոնի ու արգոնի հետ նույն շարքում։ Այ եթե մենք դա ապացուցած լինենք, հայկական յան վերջավորությունը պահպանելու մասին իր պահանջը տեղին կլիներ։ Մենք հիմա հենց այդ խնդրով ենք զբաղվում։ Այսինքն, եթե ձեր գիտական հիպոթեզը հաստատվի, ամբողջ Մենդելեևի աղյուսակը կփոխվի, տարերի տեղերը կփոխվեն։ Այլևս 118-րդ չլինի։ Ոչ, այն կլինի 118-րդը, բայց այլ շարքում կհայտնվի։ Դա գիտական փոքրիկ հեղափոխություն է լինելու։ Գիտեք, ինձ համար որպես գիտության հարցում դիլետանտ մի հայի կարևոր չէ, թե որտեղ է գտնվելու կոնկրետ տարը։ Ինձ համար կարևորը այն է, որ այն կրում է հայրենակցի անունը։ Դե անունը դրանից չի փոխվի իհարկե։ Յուրի Ցոլակովիչ, դուք երբեք չեք խզել ձեր կապը հայրենիքի հետ, թեև շատ վաղուց արդեն Հայաստանում չեք ապրում։ Հայաստանի գիտական շրջանակների հետ ձեր շփումները երբեմն իպես ակտիվ են։ Իհարկե, նախ ես Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի օտարերկրացի անդամ եմ։ Տարօրինակ է, չէ՞, Հայաստանում ես օտարերկրացի եմ։ Ինձ Հայաստանի ակադեմիայի մեծ ոսկե մեդալ է շնորվել։ Ես երբեմն մասնակցում եմ Երևանում երիտասարդ գիտնականների կոնֆերանսներին, դասախոսություններ եմ կարդում։ Մեր կապերը բավական սերտ են նաև այն պատճառով, որ Հայաստանը միջազգային կազմակերպության կարգավիճակ ունեցող Դուբնայի ինստիտուտի լիարժեք անդամ է հանդիսանում։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում Միջուկային հետազոտությունների միավորված ինստիտուտը հիմնադրվել է 1956 թվականին Մերց Մոսկովյան Դուբնա քաղաքում։ Գիտական այդ բացառիկ կենտրոնի հիմնադիր են հանդիսացել 11 պետությունների կառավարություններ։ Թեև Հայաստանը այդ ժամանակ անկախ պետություն չէր, հայ մասնագետները ամենաակտիվ մասնակցությունն են ունեցել ինստիտուտի կայացմանն ու զարգացմանը։ 1992 թվականին մեր երկիրը միջազգային կազմակերպության կարգավիճակ ստացած ինստիտուտի լիիրավ համահիմնադիր դարձավ։ Հաստատությունը սերտ կապեր ստեղծեց Հայաստանի առաջատար գիտական կենտրոնների, առաջին հերթին Երևանի Պետհամալսարանի ու Ֆիզիկայի ինստիտուտի հետ։ Հայ մասնագետները մասնակցում են միջուկային հետազոտությունների միավորված ինստիտուտի կողմից իրականացվող մի շարք խոշոր նախագծերին։ Այժմ կենտրոնում 12 հայաստանցի գիտնական է աշխատում։ Ինստիտուտի ծրագրերը հնարավորություն են տալիս հայաստանի գիտնականներին Դուբնայում իրականացնել բարդագույն հետազոտություններ, որոնք տեխնիկական եւ այլ բնույթի պատճառներով հնարավոր չէ իրականացնել Երևանում։ 2016 թվականի հոկտեմբերին գիտական կենտրոնի 60-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում անցկացվեցին միավորված ինստիտուտի օրերը Երևանում։ Դրանց մասնակցելու նպատակով Հայաստան էր ժամանել հեղինակավոր գիտնականների մի մեծ խումբ՝ ակադեմիկոս Օգանեսյանի գլխավորությամբ։ Յուրի Ցոլակովիչ, Հայաստանի ֆունդամենտալ գիտությունը ապագա ունի։ Իհարկե։ Դե հորետեսական կանխատեսումներ էլ կան այս հարցում։ Գիտեք ինչ, գիտությունը զարգանում է ի հեճուկս քաղաքական ու սոցիալական ցնցումների։ Կարևորը այն է, որ Հայաստանի հողը շարունակում է խելոք մարդկանց ծնել։ Ու կարևոր չէ, ունեն նրանք արագացուցիչ թե ոչ։ Գիտնականը միշտ էլ գիտությամբ զբաղվելու հնարավորություն կգտնի։ Բանտախցում նստած էլ հնարավոր է գիտական բացահայտումներ անել։ Կարևորը այն է, որ գիտելիքների նկատմամբ ձգտումը մեր հայրենակիցների մոտ պահպանվում է։
Երիտասարդ տաղանդավոր գիտնականներ կան Երևանում։ Նրանք իրենց խոսքը դեռ կասեն։ Հայերը իսկապես տաղանդավոր են գիտության մեջ ու արվեստում։ Վերջերս ես իսպանական մի հեռուստատեսությանը հարցազրույց էի տալիս։ Ինձ հարցրին, որն է հայերի գլխավոր առանձնահատկությունը։ Այս հարցի պատասխանը ես էլ կուզեի լսել։ Ես կսկսեմ Скорее всего, музыка является. Ես պատասխանեցի, հավանաբար երաժշտական լինելն է հայերի ամենաբնորոշը ու կերպարվեստը։ Ու դա իսկապես այդպես է։ Մենք արվեստի ազգ ենք, ավելի շատ արվեստի, քան գիտության։ Մի բան պատմեմ։ Երբ Մստիսլավ Ռոստրապովիչը նոր երաժշտական ծրագիր էր պատրաստում, որով պետք է համաշխարհային համերգաշրջանի մեկներ, սկզբում անպայման Երևան էր գալիս։ Առաջին համերգը Երևանում էր տալիս, որ հասկանա հանդիսատեսի ընկալումը։ Նա հավատում էր հենց հայ հանդիսատեսին։ Ահա որ վախենում էր միշտ համերգից առաջ։ Եվ եթե Երևանյան հանդիսատեսը ընդունում էր ծրագիրը, ուրեմն Լոնդոնում ու Միլանում էլ կընդուներ, դա գնահատական էր։ Իսկ գիտեք ինչ էր հաճախ հիշում կոմպոզիտոր Սերգեյ Ռախմանինովը։ Նրա ասածն եմ պատմում։ Նախապատերազմյան Երևանում նոր ֆիլմի պրեմիերա էր։ Ֆիլմի ավարտից հետո երեխաները դուրս են գալիս կինոթատրոնի դահլիճից ու սուլում են հենց նոր, առաջին անգամ տեսած ֆիլմում հնչած մեղեդին։ 1.5 ժամ առաջ այդ փողոցային տղաները առանց տոմսի ինչ-որ կերպ խցկվել էին կինոթատրոն ու հիմա անթերի վարպետորեն վերարտադրում են ընդամենը մեկ անգամ լսած երաժշտությունը։ Ռախմանինովը ասում էր, որ այդպիսի բան հնարավոր է միայն Հայաստանում։ Կարծում եմ նա ճշմարտացի էր։ Հայաստանում մարդիկ միշտ ձգտել են գեղեցիկին ու գիտելիքներին։ Դա է պատճառը, որ ես հավատում եմ Հայաստանի արվեստի ու գիտության ապագային։ Դե ֆիզիկոսների շատերը քնարերկու են, ու ձեր օրինակը դրան ապացույց։ Գիտությունն ու քնարը միշտ հարևաններ են։ Գուցե, երբ ես Երևան եմ գալիս, առաջին հերթին մանկական կերպարվեստի ցուցասրահն եմ փնտրում։ Մի այլ տեսակի էներգիա եմ այդ ցուցասրահներում ստանում։ Շլացուցիչ ազդեցություն են գործում ինձ վրա դրանք։ Ինչ համբավ ունեն հայ գիտնականները Ռուսաստանի գիտական շրջանակներում։ Շատ լավ համբավ ունեն։ Գիտեք, ես մի անգամ փորձեցի թվարկել Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի ազգությամբ հայ անդամներին ու պարզեցի, որ երկրում հայկական բնակչության թվականակի համեմատ դրանց թիվը անսպասելի մեծ է, ավելին թերևս միայն հրեաներն են։ Ես հատուկ չեմ վերլուծել ակադեմիկոսների ազգային պատկանելությունը, բայց ձեր դիտարկումը ինձ չի զարմացնում։ Հայ ակադեմիկոսներ ունենք ամենատարբեր ասպարեզներում։ Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի իսկական անդամների թվում 11 հայ ակադեմիկոս կա։ Ահա նրանք։ Ականավոր տնտեսագետ Աբել Աղամբեկյանը Ռուսաստանի կառավարության նառընթեր տնտեսության ակադեմիայի ռեկտորն է եղել։ Եղել է նաև Խորհրդային Միության նախագահ Միխայիլ Գորբաչովի տնտեսական հարցերով խորհրդականը։ Սերգեյ Ադամյանը մաթեմատիկոս է, ալգորիթմիկ խնդիրների գիտական դպրոցի հիմնադիրն է։ Պրոֆեսոր Յուրի Ապրեսյանը լեզվաբան է, ռուսերենի ու անգլերենի սեմանտիկայի բնագավառում նրա աշխատությունները բացառիկ արժեք ունեն, մասնագիտական մի քանի բառարան է հեղինակել։ Իոսիֆ Աթարբեկովը վիրուսաբան է, Լոմոնոսովի անվան համալսարանի ամբիոնի վարիչ է, հետազոտում է բույսերի վիրուսների մոլեկուլյար գենետիկան։ Կենսաֆիզիկոս Եվգենի Վահանովը Սիբիրի Դաշնային համալսարանի ռեկտորն է, գիտությունը համատեղում է քաղաքականության հետ, իշխող Եդինայ Ռասիա կուսակցության գերագույն խորհրդի անդամ է։ Կարեն Դեմերչյանի հարազատ եղբայր Կամո Դեմերչյանը մասնագիտանում է էներգետիկայի տեսական ու կիրառական խնդիրների ոլորտում։ Մոլորակի կլիմայի վրա էներգետիկայի ազդեցության մասին նրա աշխատությունները միջազգային ճանաչում են ստացել։ Բանաստեղծ Սարմենի որդին Արտյոմ Սարգսյանը ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր է, օվկիանոսում տերմոհիդրադինամիկ գործընթացների թվային մոդելավորումն է նրա մասնագիտությունը։ Անվանի ավիակոնստրուկտոր Սուխոյի անվան փորձագիտական բյուրոյի տնօրենների խորհրդի նախագահ Միխայիլ Պողոսյանը 11 գյուտերի ու 9 պատենտների հեղինակ է։ Ենթածովակալ Աշոտ Սարգսյանը զբաղվում է նավագնացության գործում միջուկային էներգետիկայի կիրառման հարցերով, 200 գիտական աշխատության և 17 գյուտերի հեղինակ է։ Ալեքսանդր Չուբարյանը պատմաբան է, հեղինակություն է Եվրոպայի նորագույն պատմության ու միջազգային հարաբերությունների պատմության բնագավառում, ռուսաստանցի պատմաբանների ազգային կոմիտեի նախագահն է։
Գիտությունների Ռուսաստանյան Ակադեմիայի ազգությամբ հայ այս 11 իսկական անդամներից բացի արտասահմանյան անդամներ են հանդիսանում նաև հայաստանցի Սերգեյ Համբարձումյանն ու ամերիկահայ Ջորջ Չիլինգարը։ Յուրի Ցոլակովիչ, դուք երջանիկ մարդ եք։ Ես չգիտեմ ինչ պետք է հասկանամ երջանկություն ասելով։ Ես անում եմ այն, ինչ ուզում եմ։ Այդ իմաստով մեծ առավելություն ունեմ, բայց դա դեռ քիչ է, որ ինձ երջանիկ համարեն։ Իսկ եթե խնդրեմ ասել, թե որ օրն է ձեր կյանքում ամենաերջանիկը եղել, կկարողանաք պատասխանել։ Չգիտեմ, կոնկրետ մեկ օր չեմ կարողանա առանձնացնել։ Ինձ թվում էր, որ դուք կասեք, թե այն օրն էր, երբ 118-րդ տարրը պաշտոնապես գրանցվեց և ձեր անունով կոչվեց։ Ոչ, ոչ, գիտեք, ամեն ինչ շատ հարաբերական է։ Այդ ուք ասում եք ակադեմիկոս, գիտնական, իրականում դա շան տանջանք է։ 25 տարի անընդ մեջ մի գաղափարի ստրուկը դարձած պայքարում էի։ Ինձ հրավիրում էին Ամերիկա, Ֆրանսիա, Գերմանիա, ես չէի գնում, ուզում էի այստեղ արդյունքի հասնել, բայց ոչինչ չէր ստացվում։ Գիտեք, քանի անգամ եմ հիասթափվել ու որոշել վերջ տալ այդ ամենին, հավատք չէր մնացել։ Ես կյանքիս իմաստն էի սկսում արդեն կորցնել, որոշել էի, որ վերջին փորձն ենք ձեռնարկում։ Գործընկերներիս հետ պայմանավորվել էինք, որ եթե այս անգամ էլ չստացվի, թեման փակում ենք ու այլևս չենք վերադառնում դրան, ու հանկարծ ստացվեց։ Այ այդ պահին միթե դուք աշխարի ամենաերջանիկ մարդը չէիք։ Դժվար է ասել, նախատոնական օրեր էին, նոր տարի էր, փող չկար, ուտելիք չկար, ասեմ ավելին, օղի չկար։ Պատկերացնում եք, նոր տարի է, իսկ մենք նույնիսկ օղի չունենք։ Օղի տալիս էին միայն այն դեպքում, եթե տեղեկանք էիր բերում, որ քո ընտանիքում ինչ-որ մեկը մահացել է, հոգեհացի համար 10 շիշ վաճառում էին, բայց ես ինչ անեի, ոնց աշխատողներից աչքերին նայեի, եթե այդքան բանից հետո իրենց համար նույնիսկ չէի կարող նոր տարվա սեղան ապահովել։ Ծանոթներիցս մեկը ասաց, որ Կույբիշևի մարզում օղի կա, վարորդիս հատուկ ուղարկեցի այնտեղ, ասացի գնա, ասա, որ 10 հոգի մեռել են, քելեխի համար 100 շիշ օղի է պետք։ Վերջապես ճարեցինք այդ անիծյալ օղին, մի 100 կիլոգրամ էլ միս ճարեցի, որ աշխատողներից բաժանեմ, սիրտս հանգստացավ։ Փոխանակ գիտական բացառիկ բացահայտումը գրանցելու մասին մտածեի, նոր տարվա սեղանի մասին էի մտածում։ Գլխավոր միտքս այն էր, որ աշխատողներից մոտ ամոթով չմնամ, այդքան բան էին արել այդ մարդիկ ինձ համար։ Այդ օրը պարտքս կատարած հոգնած եկա տուն։ Իշկինես խեղինես ասմա, ինչի մարդ հայք, ինչ քեզ ուզում են, դուրս եմ գալիս մեր աշխատողներից մեկը, մալինքի բանիչքի կուտի վայր։ Տեսնեմ Մուրաբա է բերել, իրենից հետո մյուս գործ ընկերես է գալիս, թթու վարունգ է բերում, երորդը սունկ է բերում, ով ինչ ուներ տանը, համեստ գիտնական մարդը տանը ինչ պետք է ունենար։ Ու այդ ժամանակ ես հասկացա, որ մարդիկ հավատացել են, որ մենք իսկապես անում էինք այն, ինչը մեր կյանքի գործն էինք անում, ու որ բոլոր դժվարությունները միասին հնարավոր է հաղթահարել։ Ահա այդպիսի օրեր էին, իսկ դուք ասում եք երջանկության զգացում, անկեղծ լինեմ, ոչ մի երջանկության զգացում էլ չկար, պարզապես հանգստացել էր սիրտս, չգիտեմ ինչ ասեմ, իրականում ամեն ինչ շատ պարզ էր, մենք պարզապես սպառեցինք բոլոր հնարավոր սխալները, ճիշտ ուղին գտնելու ճանապարհին այնքան սխալվեցինք, մինչև մնաց միայն մեկ ուղի։ Մեռնակ սխալվելու էլի։ Յուրի Ցոլակովիչ, դուք դա չեք ճանաչում, բայց եթե ոչ դուք, ապա էլով իրեն երջանիկ զգալու իրավունք ունի։ Այ Շառլ Ազնավուրին կյանքի օրոք արձան էին տեղադրել, նա էլ էր ձեր պես համեստ արտահայտվում այդ մասին, ձեզ էլ կյանքի օրոք բացառիկ արձան են տեղադրել, ու այն հավիտյան է լինելու Մենդելեևի աղյուսակում։ Շնորհակալ եմ ձեզ, որ քիմիական տարրերի պարբերական աղյուսակի նայելիս հպարտության զգացում եմ ապրում։